Եթե մեկը ներխուժելա մարդուտուն, ինքը ինչ է անում, փոխանակ դիմադրի, դուրս է գալիս տնից, սկսում է նամակներ գրել, հա, տաստեղ ընդեղ հետ։ Նույն վիճակում է Հայաստանը։ Առնվազն 3 կետից մեր երկիր ներխուժած ադրբեջանցիների դեմ ոչ թե զենք է հանում իշխանությունը, այլ նամակներ է գրում ՀԱՊԿ Ռուսաստան, որովհետև երկրի ղեկավարը համոզված է, սա մեկ բլրի խնդիր չէ, այդպես լիներ, կարող էինք մենակ գլուխ հանել։ Այստեղ գործ ունենք ըստ ամենայնի մեծ հավանականությամբ ծավալուն ռազմական բախում հրահրելու հետ, որոշում է կայացրվել ոչ թե լոկալ գործողությունների դիմել, այլ գործարկել ռազմաքաղաքական անվտանգության մեխանիզմ։ Ռազմաքաղաքական անվտանգության մեխանիզմներ բառախմբով Փաշինյանը նկարագրում է հույսը ՀԱՊԿ-ի վրա դնելու գործընթացը։ Փորձագետները կասկածում են, որ Հայաստանը փորձարկում է այս ռազմաքաղաքական դաշինքը, հատկապես Ռուսաստանին։ Վստահ եղեք, որ իշխանական քարոշչությունը սա ներկայացնելու է այնպես, թե, չգիտեմ, ռուսները չարեցին եւ այլն եւ այլն։ Դուք ընթերցեցիք հայտարարությունը։ Մերձ իշխանականներից արևմտամետ հայացներով հայտնի ռուսաֆոբ Արման Բաբաջանյանը արդեն ուղիղ է Ռուսաստանի մեղադրում ադրբեջանական առաջխաղացման համար։ Կա համոզում եւ կա տեսակետ, որ առանց Ռուսաստանի թողտվության Ադրբեջանը չէր կարող դիմել այսպիսի արկածախնդրության։ Եթե Ադրբեջանը վստահ լիներ, որ Ռուսաստանը կատարելու է Հայաստանի առջև ռազմավարական գործընկերոջ իր ուղիղ պարտականությունները, սահմանային այս միջադեպերը տեղի չէին ունենա։ Ես շատ պիտի ուզեի, որպեսզի այդ հայտարարության մեջ մենք ձևակերպեինք մեր ակնկալիքը և ինչ-որ կերպ գնահատեինք այս պահին Ռուսաստանի և Հավաքական Անվտանգության պայմանագրի կազմակերպության այս շատ կարևորական պահվածքը ստեղծված աննախադեպ իրավիճակի կապակցությամբ, որտև ոտնձգություն է իրականացվել Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ, որը համարվում է Ռուսաստանի պատասխանատվության գոտի։ Տպավորություն է ստեղծվում, թե Հայաստանի անվտանգության պատասխանատուն առաջին հերթին Մոսկվան է, ոչ թե Երևանը, որ չորսօրյա բանակցություններում Ադրբեջանին փորձում է համոզել, որ ինքնակամ հետ քաշվի այն բլրից, որից ուղիղ նշանառության տակ է պահում Գորիսը։ Այսինքն այդ աղմուկը, թե մենք դիմել ենք միջազգային բաների, թե մենք ինչ-որ բանակցություններ ենք վարում եւ այլն, այդ ամբողջ այդ աղմուկի, այդ բարձրացած այդ թոզու բոհի մեջ իրականում ընդամենը Ադրբեջանին հնարավորություն են տալիս ամրապնդվել Հայաստանի Հանրապետության տարածքում, որից հանելը շատ դժվար է լինելու։ Եվ նաև գլոբալ Ռուսաստանին վարչապետի պաշտոնակատարը 3 է դիմել հայ-ռուսական փոխօգնության պայմանագրով, իսկ Ֆրանսիան հատուկ ընդգծում է Փաշինյանը։ Հայաստանին պատրաստ է ռազմական օգնություն տրամադրել ըստ անհրաժեշտության ՄԱԿ-ի մանդատով։ Ինչ է նշանակում Ֆրանսիան է պատրաստ ռազմական օգնություն, ինչ ձևով, ասենք 100,000 զորքա բերելու Ֆրանսիան ստեղ, ինչ են անելու։ Ասենք կարող է մի քանի հատ հրացան նվիրի Ֆրանսիան հետո։ ԱՄՆ պետ դեպը Հայաստանում վիճելի տարածքներ է գտել, որտեղ Բաքվին կոչ է արել սադրիչ քայլեր չանել։ Պետ դեպի այս երկիմաստ հայտարարությունից այնուամենայնիվ ոգևորվել են արևմտամետները, չնայած ըստ փորձագետների ոգևորիչ ոչինչ չկա։ Եթե դու չկրակեցիր, չդիմադրեցիր, քո տարածքը անընդհատ էլ գրավելու են։ Միջազգային հանրությունը ինչ ուզում է ասի, միջազգային հանրությունը մի սարի համար, որը մեզ համար շատ կարևոր է, մի արոտավայրի համար, մի բարձունքի համար, մեր համար կարևոր, ասենք ոչ Վաշինգտոնը, ոչ Մոսկվան չի խառնվելու, առավել եւս որ Հայաստանը ինչ-որ վճռական քայլեր չի էլ ձեռնարկում։ Չկա հրաման, թե ինչպես կանգնեցնել այդ մարդկանց, երեկ ասել էր Վարդենիսի համայնքապետը։ Պատկերացնում եք, ուր կարող է հասնել որևէ կերպ չզսպվող թշնամին։ Լիլիթ Սարգսյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։